Բարև ձեզ, սիրելի հերոստատի դողներ, այսօր մեր հյուրն է Արեմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմեն Աղափրամյանը։ Բարև ձեզ, պարոն Աղափրամյան։ Բարև ձեզ, ցեզի եւ շնորհակալություն կհայտնեմ, որ ինձ հրավիրեցիք այսօր։ Պարոն Աղափրամյան, Արեմտյան Հայաստանի Հանրապետության հերոստանգերությունը ինչ նպատակով հիմնված է։ Մեր Արեմտյան Հայաստանի երադեսիլը հադուկ նպատակ ունի։ Գաբը պաշտպանել մեր ժողովրդին հետ։ Սենտե կորզիկ մն է, այդ կորզիկը հիմա շատ մեծ հնարավորություններ ունի կապված ինտերնետի միջոցով, ուղղակի գաբերը պաշտպանել մեր ժողովրդին հետ և ներկայացնել առաջին ինչ որ կառավարության կողմեն աշխատանքները կտանենք, ինչ որ Խորհրդարանի կողմեն մեր պատգամավորները ինչ աշխատանքներ կդանին և ինչպես հալ կդանին, ասենք է շատ կարևոր է, որ մեր ժողովուրդը ամիջապես դեղյակը լա, ինչպես մեր թիրքերը ինչ աշխատանքներ կդանինք և ինչ քաղաքականություն հալ կդանինք։ Վերջը մենք ունինք տարբեր բաժիներ երադեսիլին մեջ, ունինք քաղաքական ազգային քաղաքականությունը բաժինը և միջազգային քաղաքականություն բաժինը, որտեղ կներկայացնենք ինչ որ կապված է և Արեմտյան Հայաստանին հետ ուղղակի ձևով ինչ քաղաքականություն կապված է և ընդհանուր շրջանի հետ կապված, նույնիսկ Հայաստանի Հանրապետության, Արցախի և այլն։ Մեկ խոսքով այստեղ շատ կարևոր է արժեքավորել ինչ մեր քաղաքական դաշտը ազգային և կապված մեզի հետ միջազգային, շատ կարևոր է։ Հեվերջը մենք ունինք մշակույթ և այդ մշակույթը պետք է ներկայացվի, մեր մշակույթը շատ արուստ է, տարբեր արվեստներ ունինք և այդ տարբեր արվեստները շնորհքով պետք է ներկայացնենք և մեր ժողովրդի դիմաց անշուշտ և աշխարհի դիմաց, որովհետև եթե կուզենք բախտանել մեր մշակույթը, պետք է արժեկավորենք և ներկայացնենք ցև մերը բախտանելու։ Ուրիշ կարևոր կետն էլ կա այստեղ, որ կուզեի ճշտեմ։ Առաջին մեր լեզունն է, արեմտը հայերենն է։ Հիմա մենք ինչ ըրինք, ճիշտ խոսենք, ցույց տվենք, որ արեմտը հայերենը որակով լեզու մն է, որ այդ լեզուն կարող է ներկայացնել տարբեր տեսակ խնդիրեր, արսեր, քաղաքական աշխատանքներ։ Ասենք թե արեմտը հայերենը մինակ դունի լեզու չի կամ մինակ ընտանիքի լեզու չի, արեմտը հայերենը որակով մի լեզուն է, որ պետք է ցույց տանք մեր երիտասարդության, որ այդ լեզուն ապակա ունի Արեմտյան Հայաստանի հետ կապված Արեմտյան Հայաստանի մեջ և այդ լեզվի կարևոր ներկայացուցիչը դուք եք և սա գուզեի այստեղ ալ բոլորին դիմաց շնորհակալություն հայտնեմ ձեզի, որ կբախտանեք այդ լեզուն և այդպես կարժեկավորեք մեր լեզուն, որպեսզի բոլորին դիմաց արդեն ճիշտ ստացվի, ճիշտ ներկայացվի։ Եվ ունինք ուրիշ լեզուները, որովհետև մեր հայրենակիցները տարբեր լեզուները գործակցեն, անգլերեն, ֆրանսերեն, ռուսերեն, թուրքերեն, մեծ թուրքեր, շատերը լավ չեն հասկանար, բայց շու Արեմտյան Հայաստանի երադեսիլը թուրքերենով կտարածվի լուրերը։ Շատ կարևոր է, որովհետև Արեմտյան Հայաստանի մեջ այսօր մենք շատ մեծ թիվ հայրենակիցներ ունենք, որ ուրիշ լեզվով չեն լսելու, չեն հասկանալու և մենք պետք է մեր լուրերը, մեր ամբողջ աշխատանքները շնորհքով իրենց ներկայացնեն, որպեսզի անոնք կար ճիշտ տեղյակը լան, ինչ կապված է Արեմտյան Հայաստանի մեջ, ինչ հարցերը կան և ինչպես մենք մեր թիրքերը կներկայացնենք և ինչպես մենք մեր իրավունքները կպաշտպանենք մեր երադեսիլի միջոցով։ Այդոր համար կպատկերացնեք, չի կար առաջ այդպես կորզիկմը, որպեսի կարողանանք աշխարհի հայության հետ գաբը բախտանել։
այսօր ատկապը գա, դրա համար գտիմ եմ մեր հայրենակիցները, որ թիգուն կային են մեր թիվին, որովհետև ատ թիվին պետք է զարգանա և անշուշտ շատ շատ տարբեր ծրագիրներ ունենք, որպեսի ատ թիվին զարգանա։ Իսկ ներկայիս ինչ զարգացումներ կա կնգալեք թիվի ծրագիրներու առնչությամբ։ Այո, ճիշտ հարց է։ Մեր երադեսիրի ծրագիրները ավելի շատ քաղաքական արցազրույցները կազմակերպենք, որպեսի մեր թիրքերը ավելի շնորհքով ներկայացնենք անդրության դիմաց։ Դարբեր լեզվով նույնիսկ, բայց անպայման պետք է այդ հարցազրույցների հարցը զարգանա և նույնիսկ նալ մշակույթի վրա ավելի լուրջ աշխատանքներ դանենք, ասենք թե ավելի շնորհքով ներկայացնենք դարբեր արվեստները և արհեստները, որպեսի ամեն դեպ ճիշտ հասկանան, որ հայությունը և մանավանդ Արևմտյան Հայաստանի հայությունը պատրաստ են և ներկայացնել և բախմաներ, և ժառանգությունը և մշակույթը։ Եվ շատ կարևորում ենք, որ երթանք Արևմտյան Հայաստան և այնտեղ մեր ժողովրդի սոցիալական վիճակը ներկայացնենք, մեր այնտեղի ժողովրդի կյանքը ներկայացնենք և ավելի գաբերը հաստատենք իրենց հետ, որպեսի մեր ժողովուրդը ճիշտ պատկերացնե աշխարհի հայությունը, ճիշտ պատկերացնե, որ մենք ունենք Արևմտյան Հայաստանում այսօր մեծ թիվով հայություն, և այդ հայությունը անպայման պետք է իրենց ինքնությունը զարգանա, ուժեղանա, և ճիշտ ներկայացնենք հայի ինքնությունը, որպեսի անոնք հայու ինքնությունը ընդունեն, ավելի լավ ընդունին, ավելի ուժեղ ձևով ընդունին, հասկանալով, որ որպես բնիկ ժողովուրդ հին պատմություն ունեն։ Եվ այդ հին պատմության բաժինն էլ պիտի ավելի ուժեղ ձևով ներկայացնենք, որովհետև մենք ունենք տարբեր հնարավորություններ պատմաբաներուն հետ աշխատելու, մեր հին պատմությունը ճիշտ ձևով և շնորհքով ձևով ներկայացնենք, ասենք թե մեր երադեսիրը կսպառվի դաստիրակությունով, ասենք թե դաստիրակենք, ասենք թե մինակ քաղաքական լուրերը չեն, մենք դաստիրակենք մեր երադեսիրի միջոցով մեր ժողովուրդը, որպեսի ճիշտ ներկայացվի և մեր ինքնությունը, և մեր պատմությունը, և մեր ապական։ Մենք ինչ ունենք ընելու, ինչ ունենք բախմանելու, պաշտպանելու այսօրվան տարբեր սատրանքներու դիմաց։ Այդոր համար շատ ծրագիրներ կան։ Անշուշտ ծրագիրները կապված են մեր հնարավորությունները վրա և նորեն գրնանք թիմել բոլորին, որ ովևէ իրենց հնարավորություններու չափով մասնակցեն մեր երադեսիլի զարգացումը և եթե գրնան ֆինանսավորելով և եթե գրնան իրենց մասնակցությունով ուղղակի ձևով։ Ինչ արձագանքներ կան հանրության կողմէ։ Շատ հետաքրքիր է, որովհետև մեր տեսարանը շատ բացվեց, անշուշտ գործակցենք տարբեր տեսակ ինտերնետի միջոցները, որպեսի մեր լսողների թիվը զարգանա։ Մենք արդեն անցել ենք 500,000 դիտորդին և ամեն օր, և կրնամ ասեմ ամեն օր թիվը կզարգանա։ Եվ արդեն ճիշտ է, որ հանրությունը դժվարով ընդունեց Արևմտյան Հայաստանի իրադեսիրը, որովհետև լավ չհասկացավ սկիզբեն, մենք ինչ ունենք ներկայացնելու, որ մինչև հիմա գույմա չի ներկայացված։ Հիմա իրականության ցույց տվենք, որ մենք շատ բան ունենք ներկայացնելու, որ մինչև հիմա գույմա չի ներկայացված։ Այդ իմաստով շատ լավ արձագանքներ կան իրականության, դուք էլ գիտեք, և ամեն օր կզարգանա։ 500-ից մինչև 1000 հոգի գնային մեր
էրադեսիլը ամեն օր, բացի սա, մենք նահուրդյուն ունենք, մինչև 10,000 հոգի ունենալ ամեն օր, բայց մեր իմնական հարցը մեր նյութերու որակն է, պետք է ավելի և ավելի ուժեղանանք մեր նյութերու որակը, որպեսի մեր ժողովուրդը ոչ մինակ գարտա և պամը ասկնա, զգա, որ այդ նյութին մեջ լուջ և խոր կաղապարներ կան, միտքեր կան, առաջարկություններ կան, և անժամանակ արդեն էղություն մը ծուզգուտանք, ճանապար մը ծուզգուտանք, որպեսի ներգայացնենք և ճիշտ ձևով ներգայացնենք Արմենիան Հայաստանի ապագա։ Նոր դարվան առիթով ինչ կցանկաք ասել հերոստատի դողներուն։ Առաջին կգնամ ասել, որ մենք բավական չարչարվեցինք և աշխատեցանք, որպեսի մեր էրադեսիլը ատմակարդակը ունենա։ Բայց սա առաջին փուլն է, առաջին մասն է։ Մենք նորեն կգնանք ավելի զարգանանք, մենք կգնանք ավելի ուժեղանանք մեր էրադեսիլը, մեր դիտորդներու թիվը, որպեսի արդեն աշխարհի մակարդակով ներգայացնենք Արմենիան Հայաստանը։ Այդոր համար 2019 հատուկ դարվան մը դիտելա, որովհետև իրականության պատմաբանորեն մենք պիտի նշենք Հայաստան պետության ճանաչումի 100 ամյակը։ Դուք էլ լավ գիտեք, որ Վերսայի գիտաժողովներու ժամանակ ճանաչվել է և Վերսայի պայմանագրին մեջ ճանաչվել է այդ մեկ հատ կետ մգա, որ դեղ կնշվի, որ այդ պետությունները, որ կձնվեն Օսմանյան կայցության, ճանաչումը կստանան։ Պայմանագրի վերջին կետն է։ Այդոր համար, երբ բարոն նախագահ Բողոսնու Բարպաշան Խաղաղության գիտաժողովի ժամանակ ներգայացնեց Արևմտյան Հայաստանի, ասենք թե Հայաստան պետության պատետը և պաշտպանեցավ պատետը մյուս դերություններու դիմաց, այդ պատետը ընդունեցին, որ գոյություն ունի մի Հայաստանը, Կիլիգյոն մինչև Սևզովը, և ընդունեցին, որ մեր իրավունքները, ինչպես պիտի իրականացնեն ալ մեր իրավունքները, հետո եկավ, բայց ընդունեցին։ Ընդունեցին մինչև ունվարի 1920-ը։ Այդոր համար մենք այստեղ մտանք 100 ամյակներուն մեջ նորեն, այդ 100 ամյակները, որ ուղղակի ճանաչեցին մեկ հատ պետությունը Արևմտյան Հայաստանի տարածքի վրա։ Մենք միասին ելնանք, բոլորս միասին ելնանք, ցույց տալու աշխարհի դիմաց, որ մենք դեր պիտի գայնենք, դեր կգայնենք մեր իրավունքներու։ Մեր իրավունքները թողելան ինքնավորոշման իրավունքը, մինչև անկախություն մենք դերը կգայնենք, և մենք միասին, բոլորս միասին, գիտենք, որ տարբեր ցանկություններ կան, տարբեր ուժեր կան, տարբեր քաղաքական կարծիքներ կան, բայց բոլորս միասին դեր կգայնենք մեր իրավունքներուն։ Հատե որ կցանկանամ մեր ժողովուրդին և թիկուն կգայնեն մեր Արևմտյան Հայաստանի էրադեսիլին տարբեր ձևով, որպեսի ոչ մինակ պահպանենք, ինչ որ ունենք հիմա, ավելի զարգանանք, ավելի ուժեղանանք։ Շատ շնորհակալ եմ, պարոն Աբրահամյան, այս հաջելի հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ և շուտով պատրաստ եմ գալու, եթե նորեն ինձ կրակրեք։ Ցտեսություն ձեզ։